Հետ արա, Արմեն։ Չէ, Արմեն, հետ արի։ Պարոն Դանիելյան, ինչու են եկել։ Չեմ ասում, ոստիկանությունը ազգային ժողովում էր մարդկանց, ասենք, խոսքի այ քոս օգտագործելու չի տեսել։ Լավ է, մի հատ օրինակ բերեք, մի հատ օրինակ բերեք։ Մի հատ օրինակ բերեք, հասկանամ։ Եթե մենք փաստ արձանագրենք, դա արձանագրվում է։ Դուք փաստորեն մենակ ինձ եք կարող արձանագրեք, էլի։ Չէ, բա ձեզ եք տեսել, բայց այդ տեսանյութը չկա, մի հերթով գնացեք տեսանյութը, ուրեմն բացեք սաղ տեսեք։ Մեզ Դե չի կարելի տենց ասել, ներկայացրեք, պարոն Դանիելյան, մենք արձանագրենք։ Ամոթ է ասել, բայց մի չմանա։ Հիմա ասենք այ քոս օգտագործ, ամոթ է, էլի, այ ամոթ։ Ամոթ, սիգարետ էլ չէ, դա սիգարետ էլ չէ, ամոթ է։ Ինչի համար են եկել, պարոն Դանիելյան, ոստիկանները։ Միշտ բանը այկոս եմ օգտագործել, նկահարում եմ։ Ո՞ր հատվածում եք օգտագործել, որտեղ էիք։ Սենյակը։ Բա ինչքան եք դուք գամվում հիմա։ Չգիտեմ, ինչքան։ 50,000։ 50,000։ Այո։ Դուք միայն պարոն Դանիելյանի ծխելն եք նկատել, ուրիշ պատգամավորների չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Խի ձեզ ներկայացրել են։ Ձեզ ներկայացրել են։ Իմ ասում եմ։ Ձեզ չեն ներկայացրել, հարգելի, խնդիրը դրանում է, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովին, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկին մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները որ ստեղ, քանի անգամ են նկարահանել ու ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Էդ մենակ ինձ եք էլի ֆիքսել եք։ Խնդիրը ես բան չի, հարցը էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Ո՞ր հատվածում եք օգտագործել։ Սենյակը ընդմիջման ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակը, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում չի, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, այլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բան է, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է, այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասեք, որ եղել է, այսինքն։ Լավ ա, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին, ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասնեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Բողոքարկեմ։ Ընդմիջմանը միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխում։ Դե ընդդիմադիր միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխում։ Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը։ Որևէ մեկը պատգամավորներից չի ծխել ընդմիջման ժամանակ։ Տեսանյութը ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկն ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանությունը նշված տեսաձայնագրությունը Այսինքն ոստիկանությունը կա մեկ Այսինքն արձանագրել է մարդու աշխատասենյակի նկարը։ Կայքով գցված էր այդ ամեն ինչը, բոլորը կար կայքով, այդ պատճառով։ Ո՞ր կայքով եք նայել։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, գնացեք։ Մարդու աշխատասենյակ, ձեր աշխատասենյակը նկարվում է։ Քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ։ Ընդմիջման ժամանակ։ Այո, այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին, պարոն Դանիելյան։ Էս ա, էս իշխանությունների ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերին չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքակազմ են կիրառում, ասում ա, բան ա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք, ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում եմ, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտենք, այքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակն էլ տեսանկարահանում եք, որ տեսել եք ինչ է։ Ասում եմ քննարկման սենյակում է։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականների միացված չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Հանձնաժողովի սենյակում է։ Բայց եղել է, որ հեչ ծխել էլի, պարոն Դանիելյան։ Ինչը։ Այդ նույն սենյակում։ Ես այս սենյակում չեմ, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բան չեմ։ Եկա, պարոն Մանուկյան։ Գնացեք Արարատ Միրզոյանին մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերի ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ է, էլի, խնդիրը նրա բան իմաստ չի, էժան, շատ էժան քայլ է, ես չեմ հասկանում էլի սրա։ Կարմիր որտեղ է։ Ո՞վ է ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասեմ, տարբերակ Ա։ Տարբերակ Ա։ Եկեք ես հերթով դες տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ Ա։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ է, ինքը հակաօրինական է։ Եթե տեսախցիկներով են բանան, ապօրինի հետևում են, ապօրինի Տղեկ, հեսա այս միջանցքում, որտեղ միշտ ծխում ենք, կծխեն, թող գան ուտեն։ Ինչի մասին։ Ինչ ինֆորմացիա։ Տեսաձայնագրությունը։ Ցույց տվեք։ Ցույց տվեք, դու արձանագրեք։ Հեսա։ Միացեք։ Պարոն Դանելյանին ցույց տվեք։ Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն պարոն Դանիելյանն արձանագրություն է ասում, պարոն Ինքը ասում է, որ այո։ Իր ասելը քիչ է դե։ Այ, չէ, ես պիտի բան անեմ, Չի հրաժարվում։ Չեմ հրաժարվում, ճիշտ է ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվեմ, որ Հա? Ինչ կա հրաժարվելու այս։ Էսա, էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանքադրվում, ինչ է դրվում։ Այս օրը սարը որ է։ Մի րոպե, մի րոպե։ Էսա, Ժորժ Ես ջան։ խնդրում եմ տալ պարոն Դանելյանին այդ տեղի աղբյուրը, որ դες որ ստացել եք այդ ամեն ինչ։ Ժուչոկ կանգը։ Աղբյուրը նշեք արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, պրծնեք։ Պարոն Դանելյան, մեկ րոպե, Ելույթ, կարևոր պետական հարց է, Հայաստանը հանձնում եմ, սպասի։ Պրծի գնամ։ Մտավախություն չունեք, որ պարոն Դանիելյանը գնաց չի ժամանակ քննարկման աշխատասենյակում Լավ, ով ջան, հեռախոսով նկարում է։ Որտեղ։ Նիստերի հանձնաժողովում, հա։ Հա, սրահում է։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Ընդմիջման ընթացքում։ Աշխատասենյակ։ Չկա այդ վիդեոն մեկի մոտ մի հատ ունենալ մենք։ Այդ որ դու մտել էիր այդ պապը։ Դու որ մտար այդ պապը։ Այդ վեճի վաղն է։ Սպասեք, ես նայեմ, այդ մոտս կա։ Բայց մի րոպե, այդ ժամանակ ուղիղ եթեր չի եղել, այսինքն Բախի ձեռքբերման աղբյուր է, ասի տեսնենք լի ձեռքբերման։ Բողոքարկել, Ոչ, դուք, պարոն Բալյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան արձանագրության մեջ վարչական իրավախախտումների մասին։ Երևի չգիտեք այդ օրենքը։ Մենք ուրեմն դա Չէ, ուրեմն չէ։ մեկ տեսք։ Ոչ, դուք քաղաքացու, թույլ տվեք խոսեմ։ Դուք քաղաքացու պարտավոր եք արձանագրությունը կազմելուց խախտման աղբյուրը նշելու մեջը, եղբայր։ Նշում ենք, խախտման աղբյուրը նշում ենք մեջը։ Ձեռքբերման ապացույցի ձեռքբերման աղբյուրը պետք է նշեք։ Սիգարետի տեսակն էլ պետք է նշեք, երևի չեք, չգիտեք օրենքը։ Նշել ենք։ Ինչ սիգարետ է։ Այքոսը։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման եւ ձեր ստեղահազանգի։ Եթե խնդիր կա, եթե խնդիր կա, կարող եք բողոքարկեք։ Դա օրենք է, օրենք է։ Բողոքարկումն էլ է օրենք։ Դուք եք այստեղ։ Դուք եք այստեղ։ Աջան, դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Ազգային ժողովի ուղիղ Տեսաձայնագրության հիմքով։ Դա ուղիղ հեռարձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չենք եկել, ասում տեսաձայնագրությունը։ Հերթական ապօրինությունը այսպես չի մնալու, հանգիստ եղեք դուք։ Էպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում, անօրինական, այնպես էլ Ոստիկանությունը ամբողջը օրինական է իր գործառույթը իրականացնում։ Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։ Ի սկզբանե արդեն անօրինական է քո մուտքը ստեղ։